Այսպես ուշադրություն, ում մեղ ադրել, երբ Լեռնային Ղարաբաղում ադրբեջանցները անում են այն, ինչ որ ուզում են և սրում են իրավիճակը, խաղում են Ղարաբաղցիների անվտանգության հետ։ Արդյոք այստեղ ճիշտ է մեղադրել Ռուսաստանի Դաշնության խաղաղապահներին, միանշանակ կասենք, որ այո, Ռուսաստանի Դաշնության խաղաղապահները ունեն մեղավորություն, նրանք, եթե չեն ցանկանում ադրբեջանցիներին հեռու պահել Լեռնային Ղարաբաղի խաղաղ բնակիչներից և դրա համար նախատեսված գործողություններ չեն իրականացնում, ուրեմն իրենք ավտոմատ կերպով նպաստում են ադրբեջանական ագրեսիային, և եթե Ռուսաստանը մինչև այսօր իր ուժը Ադրբեջանի ցույց տված լիներ, ադրբեջանական ինչ-որ խմբավորումներ չէին հայտնվի Ստեփանակերտ Գորիս ճանապարհին ու չէին փակի տվյալ ճանապարհը և Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի առջև պահանջներ չէին դնի։ Ինչպես է ստացվում է իրավիճակը, ռուսները տեղում գալիս են, ադրբեջանցիները փակում են ճանապարհը։ Հետո ասում են, թե ճանապարհը ամբողջությամբ անվտանգ է և ճանապարհին վերահսկողությունը ամբողջությամբ Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորքերի ձեռքում է։ Եվ այս ամեն ինչից հետո մեզ էլ համոզում են, որ Հայաստանը պետք է Ադրբեջանին միջանցք տրամադրի ու այդ միջանցքը պետք է անվտանգությամբ ապահովեն ռուսները։ Ռուսաստանին վստահել ենք Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգությունը և տեսնում ենք պարզ հետևանքները, թե ինչ է տեղի ունենում, թե ինչպես է Ռուսաստանի աչքի տակ ադրբեջանցին խաղեր տալիս։ Հիմա ինչ են ուզում ադրբեջանցները՝ միջանցք, պատերազմ, կռիվ, այժմնահեղություն, հարձակվեն Հայաստանի վրա, խլեն ինչ-որ տարածքներ, իրենց բնականաբար միակ ցանկությունն ու նպատակը տարածաշրջանը հայերից մաքրելն է, Հայաստանի տարածքը ամբողջությամբ սեփականացնելն է, սա դառը իրականությունն է, որը ներկայացնում ենք հայ ժողովրդին հետ, որ ասում են խաղաղության պայմանագիր, դա ինչ-որ ֆիկտիվ բան է, և դա այսօր կարող է կնքվի, գնան ստորագրեն, հետո վերջում իրար ձեռք սեղմեն Փաշինյանը ու Ալիևը, հաջորդ օրը հայտարարվի պատերազմ։ Ալիևի այսօրվա ղեկավարության հիմնական գործելաոճը անորոշ է, և ինքը մինչև այսօր ոչ մի պայմանավորվածություն չի պահել, էլ ուր մնաց, որ խաղաղության պայմանագիր կնքվի մի մարդու հետ, ով որ ավելի թեթև պայմանավորվածությունները չի պահում, ուր մնաց այդ լրջագույն պատասխանատվությունը վստահենք Ալիևին։ Այստեղ պետք է միջնորդներ, երաշխավորներ, օրինակ Ամերիկան, Իրանը, պետք է իրենք երաշխավորեն, որ Ադրբեջանը և Հայաստանը պետք է պահպանեն այն պայմանագրի բոլոր կետերը, որը կստորագրեն հանուն խաղաղության պայմանագրի։ Հանուն խաղաղության պայմանագրի իհարկե կարելի է գնալ բանակցությունների, բայց Ադրբեջանի հետ դա անիմաստ է։ Ալիևը որևէ ձև չդադարում կանգնել, ինքը առաջաշարժվում հիմարություններով, պետք էր ուղղակի տեղում գնդակահարել բոլոր այն ադրբեջանցներին, որոնք համարձակվել էին փակել Ստեփանակերտ Գորիս ճանապարհը, և եթե ինչ-որ մի ռուս խաղաղապահ կփորձեր կանգնեցնել այդ գործողությունը, այդ ռուս խաղաղապահների պետք է ասեիք, որ այստեղ, եթե իրենք անվտանգություն չեն ուզում պահպանել և փաստաց տեսնում են, որ ադրբեջանցները խանգարում են մարդկանց բնականոն կյանքը, ուրեմն թող ռուսները հեռանան Լեռնային Ղարաբաղից և Լեռնային Ղարաբաղ գան այլ երկրների խաղաղապահներ, որոնք կկարողանան ադրբեջանական ցանկացած սադրանք կանգնեցնել։ Եվ այսպես ուշադրություն ադրբեջանցների կողմից Սյունիքի և Լեռնային Ղարաբաղի միակ կապող ճանապարհը փակելը ուներ հետևյալ նշանակությունը. Ադրբեջանը Հայաստանից պահանջում է Սյունիքի միջանցք, ադրբեջանական իշխանությունները դրա համար պայքարում են արդեն 2 տարի շարունակ, դրա համար եղել է բոլոր տեսակի բանակցությունները, բոլոր տեսակի վեճերը, և Հայաստանի Հանրապետությունը դրան տվել է բոլոր տեսակի մերժումները։ Ադրբեջանին առաջարկվում է ոչ թե միջանցք, այլ անցակետեր, այսինքն Ադրբեջանը կստանա անցակետեր, որոնք կունենան իրենց մաքսային ծառայությունները, իսկ մաքսային ծառայություններ կարող են իրականացնել ոչ միայն Հայաստանի Հանրապետության աշխատակիցները, այլ նաև դրսից ինչ-որ կազմակերպություններ, որոնք կարող են իրականացնել մաքսային ծառայության աշխատանքը։
Ադրբեջանը այս ամենի չին դեմ է և ադրբեջանական իշխանությունները ուզում են ազատ ելքում ուտք ունենան դեպի Նախիջևան ու այդ ամենիչը կարող է իրականացվել միայն Սյունիքով միջանցքը և ես նպատակով էլ փակվել էր արդեն Ստեփանակերտ Գորիս ճանապարհը ամբողջությամբ ադրբեջանական խմբերի կողմից, որոնք ներթափանցել էին ճանապարհից, թե ոնց, թե ինչպես է Ռուսաստանի դաշնությունը համաձայնել նրանց, որ նրանք գան ու փակեն այդ ճանապարհը, չես հասկանում, բայց հասկանում ես հետևյալը, որ չէ որ Ռուսաստանին էլ եւս այս ամեն ինչը հետաքրքիր է եւ Ռուսաստանի դաշնությունը ինքը Հայաստանին համոզելու դերն է կատարում, Ռուսաստան Հայաստանին համոզում է, որ Հայաստանը տրամադրի այդ միջանցքը Ադրբեջանին, բայց ադրբեջանական իշխանությունները չեն ստանում միջանցք, որովհետև դա չի կարող տեղի ունենալ, քանի որ Հայաստանի Հանրապետության անվտանգությունը դրանով լիովին կտապալվի։ Կան եվրոպական երկրներ, որոնք իրենց անվտանգությունը հուսալի կերպով վստահել են այլ երկրների, օրինակ Ամերիկային։ Եվրոպական երկրներ, որոնք համարվում են ՆԱՏՕ-ի անդամ, իրենք իրենց սեփական անվտանգությունը չեն կարողանում ապահովել, որովհետև չունեն համապատասխան բանակ և հետևաբար կնքել են պայմանագիր Ամերիկայի հետ և Ամերիկան հանդիսանում է նրանց անվտանգության երաշխավորը ամեն առումներով։ Հայաստանի Հանրապետությունը այդ աստիճանի թույլ չէ և չնայած նրան, որ Ադրբեջանը զինվում է օրեցօր և մեր միջև տարբերությունը ռազմական բավականին մեծ է, դա իհարկե խոչընդոտ չի հանդիսանում, որ Հայաստանը Ադրբեջանին հարկ եղած դեպքում պատասխան չտա։ Հայաստանը միշտ էլ Ադրբեջանի պատասխան տալիս է և պետք է հասկանանք, եթե Հայաստանի ինչ-որ թեթև աջակցություն լինի, այդ ժամանակ Հայաստանի Հանրապետությունը կլինի անպարտելի և որևէ մեկը չի կարող Հայաստանի Հանրապետության վրա հարձակում գործի ու չարժանանա պատժիչ գործողությունների։ Ռուսաստանի դաշնությունը պետք է ապահովեր Լեռնային Ղարաբաղի բնակիչների խաղաղ և բնականոն կյանքի ընթացքը, նրանց որևէ բան չպետք անհանգստացներ, ինչ վերաբերվում էր անվտանգությանը, բայց ադրբեջանցիք մտել են իրենց աչքի առջև, փակել են ճանապարհը ու ինչ-որ պահանջներ են ներկայացնում և բանակցություններ են ընթացել, որպիսի պահանջները հասկանանք ու տեսնենք, թե ինչ կարող ենք անել ճանապարհը բացելու համար։ Ռուսաստանի դաշնությունը Ադրբեջանի հետ միասին բանակցությունները սեղանից վերցրել, բերել, դրել է Լեռնային Ղարաբաղում, ճանապարհներին սկսել է ինչ-որ անձին հարց լուծել, սա հարց չի լուծելու, սա իրավիճակը կտրուկ լարելու է և մենք վստահ ենք, որ շուտով Իրանն է իր խոսքը ասելու այս ամենի չի վերաբերյալ, որը հաստատ Ադրբեջանի և նրան աջակցող պետությունների սրտով չի լինելու։